նախագահ Սարգսյանի մասնակցությամբ պոդկաստի արձագանքների ժամանակ Փաշինյանի մի քանի կետին պիտի անդրադառնամ։ Մասնավորապես ինքը որերորդ անգամ ասեց, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը թոկ էր Հայաստանի Հանրապետության վրա։ Հələ մի հատ էլ չբավարարվեց դրանով, որոշեց ռուսերեն գրի «կառոտկի պավադոկ»։ Հիմա ես մի հարց ունեմ։ Լավ երկար էր, հա, այդ կառոտկի պավադոկը, որ այդ դրա առկայության պարագայում մենք ՍԵՊԱ ենք ստորագրում, որը մինչ օրս դուք փորձում եք իրագործել ու առանձնապես դա ձեր մոտ չի ստացվում։ Հետո ինքը ասեց ժողովրդի իրավունքները, պատմական արդարության վերագործարկումը, վերականգնումը նույնպես թոկ էին, բայց խնդիրը կայանում է նրանում, որ դրանք երկուսն էլ ձեր բանակցային տերմիններն են։ Իրավունքներ, անվտանգություն, արդարություն, դա դուք եք բերել բանակցային գործընթաց։ Մերը երեք հիմնարար սկզբունքներ ինքնորոշման իրավունքով։ Ավելին ասեմ, ձեր իշխանության ընթացքում մեր բանակցությունների ավարտից տարիներ անց Ռուսաստանի Դաշնությունը, ԵՄ-ն, ԱՄՆ-ն, Գերմանիան, Կանադան նույնիսկ այս տարվա օգոստոսին այդ նույն հիմնարար սկզբունքներից ինքնորոշման իրավունքին հղում են կատարել։ Այ դա էր մեր բանակցային ժառանգությունը։